Armen Չարչյանը չի կարող կալանավորվել առանց օրենսդիր մարմնի համաձայնության, պնդում է մարդու իրավունքների պաշտպանության հարցերի խորհրդանական հանձնաժողովի նոր ընտիր նախագահը։ Թագուհի Թովմասյանը հիշեցնում է, պատգամավորն օժտված է անձեռնմխելիությամբ, նրան ազատությունից զրկելու համար գլխավոր դատախազը պետք է նման միջնորդությամբ ազգային ժողով գա։ Այս նույն իրավիճակում են փաստորեն մեր մյուս երկու գործընկերները՝ Մխիթար Զաքարյանը և Արթուր Սարգսյանը, ովքեր որ գտնվում են այս պահին մեկուսարանում, և մենք այս շաբաթ հյուրընկալվենք նրանց, որպեսզի հասկանանք ինչ վիճակում են և ինչ ընթացքում է իրենց մասով գործերը։ Ընդդիմադիր պատգամավորին կալանավորելիս օրենսդիր մարմնի համաձայնությունը չստանալու փաստը իրավական ցինիզմ է գնահատում Հայաստանի մարդու իրավունքների առաջին պաշտպանը։ Լարիսա Ալավերդյանի համոզմամբ իրավապահները վստահ այն, որ իշխանական պատգամավորների ձայներով հնարավոր կլինի հաղթահարել Արմեն Չարչյանի անձեռնմխելիությունը, ուստի ձևական ընթացակարգն էլ չեն ցանկանում պահել։ Իրավաչապության մասին խոսք լինել չի կարող, ակնհայտ քաղաքական հետապնդում է, ասում է Ալավերդյանը։ Գիտեք, երբ որ խոսում են մարդու իրավունքների և ոտնահարումների մասին, մենք տեսնում ենք, որ սա մեծ ցուցադրական, ինչ որ կարդ բլանշ է ստացել այս իշխանությունը, որ ներսում ինչ ուզում է կարեք, որովհետև կարևոր խնդիրը կներեք ճակերտներով, այն է Արցախի հանձնումը, անհասկանալի ապագայով առնվազն այդ բանակցային գործընթացի մեջ փողպատյա մանդատը ստացել են թուրքի դեմ պատերազմելու համար։ Ես ուզում եմ դա անընդհատ շարունակ կրկնեմ։ Փողպատը չեն օգտագործում սեփական, ընդդիմադիր, ինչքան էլ ուզում է ընդդիմադիր, ուժի դեմ, դա նշանակում է ուղղակի ռեպրեսիան։ Մարդու իրավունքների ոլորտին առնչվող անձանց ազգային ժողովում համախմբել էր այս ոլորտով զբաղվող նոր ձևավորվող հանձնաժողովը։ Միասին թվարկում էին առաջնահերթությունները։ Հանձնաժողովի նախագահ Թագուհի Թովմասյանն արդեն մի քանի խնդիր առանձնացրել էր. կալանավորված պատգամավորների իրավունքների ոտնահարում, խորհրդանում լրագրողների աշխատանքի սահմանափակումներ ու ֆիզիկայի գիտաբանում քաղաքացիների նկատմամբ բիրտ ուժի կիրառում։ Մենք պետք է բոլորս միասին կանգնենք քաղաքացիների կողքին ու հասկանանք, թե ինչ պետք է անենք, որպեսզի քաղաքացիները մեր երկրում լինեն առավել պաշտպանված։ Մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովն ըստ Ալավերդյանի առաջնահերթ պետք է զբաղվի Արցախից տեղահանվածների, նրանց կարգավիճակի, գերիների ու անհետ կորածների հարցերով։ Տխուր է, չէ՞, որ մենք ունենք անհետ կորած եւ չկա աշխատող հանձնաժողով, որը այսպես հասու է այդ ընտանիքներին։ Մեր ռազմագերիների հարցն է, չգիտեմ, դա պայմանավորված է պասիվ ամառային սեզոնով, թե մարդկանց հուսահատությամբ, բայց ես այլևս չեմ զգում այն հարային ճնշումը, որը կա այս հարցի վերաբերյալ։ Թագուհի Թովմասյանի համագործակցության հրավերը մարդու իրավունքների պաշտպանության հարցերի հանձնաժողովի նախկին նախագահներից ընդունել էին Արամ Սաֆարյանն ու Անի Սամսոնյանը, օմբուդսմեններից էլ ներկա էր Լարիսա Ալավերդյանը, Արման Թաթույանը չհասցրեց գալ աշխատանքով պայմանավորված։ Անահիտ Հովանեսյան, Կարեն Պետրոսյան, Երկին այսօր։